Բարև ձեզ։ Իրավունք TV-ի տաղավարում այսօր հյուրընկալել ենք Արմոնո մոնոներկայացումների թատերական միջազգային փառատոնի տնօրեն, դերասանուհի Ստանիսլաս Կոանվար ռուսական դրամատիկական թատրոնի տնօրենի ժամանակավոր պաշտոնակատար Մարիաննա Մխիթարյանին։ Բարև ձեզ, տիկին Մարիաննա։ Բարև ձեզ, ես շատ ուրախ եմ հայտնվել ձեզ մոտ, դա առաջի անգամն է եւ միշտ ուզում եի գալ, ճիշտ ասած։ Շնորհակալ ենք, որ հրավերեցեք մերժել։ Տիկին Մարիաննա, այ արդեն Երևանից նշանակվել եք ռուսական թատրոնի տնօրենի ժամանակավոր պաշտոնակատար, հետաքրիր հրավերն ինչպես ստացաք ու ինչպես եղավ, որ նախարարության ընտրությունը կանգ առավ հենց դες։ Ես գիտեք ինչ, ճիշտ ասած, դա ինձ համար մեծ անակնկալ էր, որովհետև դա ընդհանրապես խափանեց եւ իմ բոլոր ծրագրերը, այսօր ես արդեն հիմա պիտի գտնվեի Մոսկվայում, որտեղ ես արդեն պայմանավորված էի տարբեր հանդիպումներ, տարբեր գործնական հանդիպումներ, տարբեր մարդկանց հետ։ Փառատոնի վերաբերյալ նաեւ մի ներկայացում եւ այլն եւ այլն, դրա համար այդ առաջարկը ինձ համար շատ անսպասելի էր, անակնկալ էր։ Ես նշանակվեցի ժամանակավոր պաշտոնակատար, ինչքան ասում է, ինչքան ես գիտեմ, մոտ մի ամիս ժամկետով կարող է դա լինի 20 օր, կարող է լինի 35 օր, ես չգիտեմ, եւ դա կախված է նրանից, թե երբ պիտի նշանակվի այդ քննությունը, մրցույթը արդեն հիմնական տնօրենի, եւ ես իմ առաքելությունը, որպեսի կազմակերպեմ եւ ավելի, որպեսի դա անցնի ավելի լավ եւ ճիշտ եւ թափանցիկ, ասենց ասենք, այդպես որ ես միայն դա կարող եմ ասել։ Հա, նաեւ ես ուզում եմ ասել, որ ոչ միայն ռուսական թատրոնը, նաեւ մեր բեմարվեստը մեծ կորուստ տարավ ունեցավ, կյանքից հեռացավ Սերգեյ Մաղալյանը, որը արդեն, ինչքան ես գիտեմ, այսինքն 84 թվականից աշխատում է թատրոնում, մինչև այդ նա Փոսի թատրոնի, էքսպերիմենտալ թատրոնի հիմնադիրներից էր, նա նկարահանվել է տարբեր ֆիլմերում, տարբեր կերպարներ է ստեղծել, եւ միշտ նա առանձնանում էր իր ներքին նուրբ, գեղեցիկ, բարի եւ ինքն իրան հանդեպ երևի իրոնիայով, ես այդպես եմ պատկերացնում Սերգեյին։ Կարող ենք ասել հայ թատերարվեստում մի գույն պակասեց։ Այո, մի գույն պակասեց, շատ կարևոր գույն։ Ամեն մեկս երևի մի գույն ենք, եւ ամեն այդ գույներից ստեղծվում է այն ծաղկեփունջը, որը շատ կարևոր է, բայց կյանքը շարունակվում է, այո, շարունակենք, որովհետև Արմոն թատերական փառատոնի շրջանակներում մոտ օրերս սպասվում է նոր ձևաչափով ներկայացում։ Խնդրում եմ ներկայացրեք ինչ է լինելու, որքան գիտեմ ծրագրել եք, որ Արմոնոն կլոր տարին լինի հանդիսատեսի։ Այո, հենց այդպես։ Այս տարվանից մենք որոշեցինք եւ արդեն ասացինք մեր հանդիսատեսին, որ Արմոնոն կլինի մեր հանդիսատեսի հետ անընդհատ, միշտ, եւ փառատոնից հետո մենք ունեցանք արդեն 3 երևանյան պրեմիերաներ, որոնք նորից խաղացվեցին, եւ ամսի 16-ին, բնականաբար նոր ձևաչափ, որովհետեւ մենք դուրս ենք գալիս ստանդարտ բեմահարթակներից, գիտեք, մենք տարբեր թանգարաններում խաղում ենք ներկայացումներ, իսկ ամսի 16-ին նոր ձևաչափ, դե բոլորս գիտենք, մանկական երկաթուղի, եւ այնտեղ կա թունել, եւ պատկերացրեք, ամսի 16-ին ժամը 20:50 րոպեին այնտեղ կկայանա ներկայացում։ Մենք փոխում ենք այդ ներկայացման ձևաչափը, որովհետեւ այդ միջավայրում երաժշտություն կամ լույս դա կլինի օտար եւ խորտ այդ տարածքին, եւ գետի ձայնը կլինեն իսկական մոմեր, եւ կլինի ավելի
առեղծվածային մթնոլորտ, եւ դրանով ես կարծում եմ թունելում պատկերացնում եք երեկոյան ուշ, ես համոզված եմ եւ ես հույս ունեմ, որ այդ ձևաչափը հետաքրքիր կլինի մեր հանդիսատեսի համար, եւ մինչեւ աշուն մենք այնտեղ խաղանք էլի եւս մի քանի ներկայացում։ Իսկ այս անգամ բացում այդ ձևաչափը ի՞նչ որ ներկայացումով կլինի։ Այ Նորա Բադալյանի նրանց քույրը ներկայացումն է, դա արդեն պրեմիերան կայացավ փառատոնի շրջանակում, Արմանո միջազգային փառատոնի շրջանակում, այդ ներկայացումը արդեն մի քանի հրավեր ստացավ եւ Ուկրաինա եւ Լիտվա եւ կարծում եմ Լեհաստան, եւ օրիգինալ ներկայացումը, բայց այդ ձևաչափով այդ ներկայացումը դեռ ոչ ոք չի տեսել եւ ոչ ոք չի պատկերացնում, այդպես որ ինձ թվում է այդ տեսակ պրեմիերա շատ հետաքրքիր կլինի։ Բացի դրանից մենք նախատեսում ենք մարզային ծրագրեր մի քանի, Աշնանը Արմանո Պլյուսի շրջանակում եւ բնականաբար նոր Երևանյան պրեմիերաներ, նաեւ մենք նախատեսում ենք նոր ծրագիր, նոր խորագիր, ներկայացումներ երեխաների համար, որովհետև ես կարծում եմ, որ ներկայացումները երեխաների համար շատ կարևոր են, շատ արդիական են, եւ մեր փառատոնի շրջանակում այդ բացը կա, եւ ես կարծում եմ այս տարի մեր հանդիսատեսը կտեսնի ներկայացումներ երեխաների համար։ Առաջիկայում նաև երկրից դուրս ներկայացումներ, հրավերներ սովորաբար լինում են, որ երկիր է մեկնելու Արմոնոն։ Դե ասեմ ձեզ, որ նույն վերջերս մեր Արմեն Քուշկյանը վերադարձավ Ուկրաինայից, որտեղ խաղաց իր անցած տարվա շատ լավ ներկայացումը Նաստասիա Ֆիլիպովնայի դերում Իշխան Մշկինն է, մեր Նարեկ Բաղդասարյանը վերադարձավ Ֆրանսիայից, որտեղ խաղաց իր ներկայացրեց Համլետը, Նորան վերադարձավ, եւ Նարինե Գրիգորյանը տարբեր հրավերներ ունի, եւ Նորա Բադալյանը, բայց գիտեք, ես սիրում եմ խոսել անցյալով, այդպես որ դա առիթ կլինի, որ մենք եւս կհանդիպենք այս հետաքրքիր եւ գեղեցիկ եւ շատ դրամատրող լսարանում, տաղավարում, եւ խոսենք մեր արդեն անցյալով մեր ծրագրերի մասին։ Այո, ես չեմ կարող չանդրադառնալ նաեւ ձեր սանրվածքին, գույնն եք փոխել, որովհետեւ բոլորը ձեզ ավելի, այո, այլ բաց գույնի մազերով էին միշտ տեսնում, ինչու որոշեցիք այդպես նման փոփոխությունը։ Ես չգիտեմ, ես արթնացա մի հինգ օր առաջ արդեն զանգեցի իմ այդ եղեցկության սրահի, որտեղ ես սովորաբար անունը չտամ, որպեսզի դա համարվի գովաստ, եւ վերցրեց գլխավոր մենեջերը, ես ասեցի, Տոմ ջան, աստղ աշխատում է այսօր, ես ներկեմ վերցնում, սև ներկեմ վերցնում, գալիս եմ, մազերս սև ներկենք։ Ինձ թվաց հեռախոսը անջատվեց, որովհետև սենց մի դադար, ասեցի, «Ալո, Տոմա»։ Հա, ասեց Մարիանա, բայց դու հասկանում ես, չէ, որ դա երկար, դա շատ դժվար է, հետո ասի, հա, ես հասկանում եմ, որ այդ գույնը, բայց դա այդպես պիտի լինի, եւ ես գնացի, եւ ոչ միայն գույնը, նաեւ տեսնում եք շատ կարճ կտրեցի մազերս, այդպես որ, գիտեք ինչ, այո, իսկապես ես սիրում եմ փոփոխություններ կյանքում, ես կարծում եմ, որ մեր կյանքը այդքան առաջ է գնում եւ այն անընդհատ զարգանում է, անընդհատ փոփոխվում է, եւ մենք պիտի լինենք կիզակետում, ոչ միայն թատրոնը, նաեւ բոլորս, կյանքը կիզակետում փոփոխությունների, եւ ցանկացած փոփոխությունները ընկալենք որպես մի նոր գործի, մի ինչ-որ նոր բանի սկիզբ։ Շնորհակալություն։ Հիշեցնեմ, որ այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք Արմոնո մոնոներկայացումների թատերական միջազգային փառատոնի տնօրեն, դերասանուհի, ռուսական դրամատիկական թատրոնի տնօրենի ժամանակավոր պաշտոնակատար Մարիաննա Մղիթարյանին։